Ճիշտ ասած, ինքը մի քիչ քչագիր է, այդպես կամաց ոնց որ հյուսվեց, մի օր ախորժակը տես չկա էլի, ստիպելով մի բան կերցնում էինք բան, հետո հիվանդացավ, ջերմություն, վերջը տենց ամեն մեկը մի խորհուրդ տալիս էր ծանոթ, մանոթ, դաշե չարվորակ ուռուցքի պահով եկել ենք հիվանդանոց, մի հատ բժիշկ խորհուրդ տվեց, ասեց գնացեք մի հատ այրան անալիզ միավի համար, գնացինք, վերջը այրան անալիզը որ տվեցինք, ասեցին որ կա միավը։ Ես նորմալ եմ տարել, որովհետև տեղյակ եմ էլի այդ ամեն ինչից, ասենք ինչի էլ ասեին, ես պատրաստ էի, մենակ ինքը վերականգնվի նույն ձևի, բժիշկը ասեց դուք էլ պետք է հանձնեք արուն, որ եթե ապրում եք, ուրեմն կարող է դու էլ ունենաս։ Ես արուն հանձնեցի, ասեցին, որ չկա։ Ես չեմ վախեցել այդպես բանից, որովհետև ես ծանոթ էի միավին, որ ասենք ինքը եթե դեղերը խմում ես, կարող ես ոնց ապրում ես, այդպես ապրես, էլի։ Ես կարդացել եմ, հետո զրուցել եմ մարդկանց հետ, մասնագետների հետ, ինձ բացատրել են։ Ճիշտ ասած, այդպես մի չի առաջացել, որ թողեմ, ես միշտ իրա կողքն եմ եղել, կինս իմ կեսն է, էլի, ոնց կարելի է այդպես կյանքը շարունակվում է, էլի, այդ դրանից հետո էլ է շարունակվում կյանքը։ Բան հոգսերը մենք կիսում ենք համայրա հավասար մասերի, այսինքն ունեց ինչ-որ առանձին ինչ-որ բան չկա, որ ես ինքը պետք է անի, եսի ես, սովորաբար մեկս մյուսիս լրացնում ենք, եթե ես ինչ-որ բան չեմ հասցնում անել, ինքն է անում, առանց իմ ասելու, ինքը տեսնում է, որ մնացել է այդ գործը, պետք է արվի, ինքը անում է, ամենապրիմիտիվ բանը, աման լվանալու մասին էլ կարող եմ ասել։ Իրականում իմ համար շատ կարևոր էր, որ ամուսինս իմանար իմ միավ դրական կարգավիճակի մասին։ Ես վախեր ունեի ինքը ոնց պետք է վերաբերվի ինձ։ Այսինքն արդյոք ինքը ինձ կընդունի այդպիսին, ինչպիսին ես կամ թե կվերջանա մեր ամուսնական կյանքը։ Շատ մտահոգված էի եւ շատ թեթեված է, երբ որ արդեն դրա մասին պատմեցի, ոնց որ մի հատ հոգս ընկավ ուսերիցս։ Միանգամից արձագանքը չէի սպասում, ես չէի նայում իր երեսին, որովհետև եթե հանկարծ մի միմիկա փոխվեր իր դեմքի մեջ եւ հետո ինքը ասեր հա ոչինչ, ես միանգամից դա կնկատեի ու իմ համար դա կոպիտ ասած կլիներ հրաժարվում է ինձանից, սենց ասած, հա։ Երեսին չէի նայում, երբ որ իմացավ դրա մասին, երբ որ ես խոսացի հետը եւ լռություն տիրեց միաժամանակ, հետո ասեց մենք դա միասին կհաղթահարենք, ամեն ինչ լավ կլինի։ Երևի այդ ժամանակ ես ավելի երջանիկ էի, քան այն ժամանակ, երբ որ ինքը ինձ առաջարկություն արեց ամուսնության, որովհետև ես հասկացա, որ իմ ընտանիքը ամուր հիմքերով եւ երբեք ոչինչ մեզ չի կարող բաժանել։ Դրանից հետո ավելի լավ ենք հասկանում իրար, եթե կա բուժումը, ամեն ինչին էլ ելք կա ինձ թվում է կյանքում։